2018 թվականի հոկտեմբերի 5-ին Cafesjian Արվեստի կենտրոնում Muscari Association-ի հետ համագործակցությամբ կայացավ Shadi Ghadirian հետահայաց ցուցադրության հանդիսավոր բացումը, որի շրջանակներում ներկայացված էին հայտնի իրանցի լուսանկարչուհի Shadi Ghadirian-ի 53 աշխատանքները. Shadi Ghadirian-ի 7 շարքերի լուսանկարներն առաջին անգամ են ցուցադրվում Հայաստանում։ Արվեստագետի աշխատանքները ցուցադրվել են տարբեր երկրներում՝ Իրան, Ֆրանսիա, Կանադա, Իտալիա, Բելգիա, Հնդկաստան, ԱՄՆ եւ այլն։ Ցուցադրությունը յուրահատուկ անդրադարձ է բացահայտելու լուսանկարչուհու ներաշխարը եւ աշխարհընկալումը, որոնք մեզ են փոխանցվում թվացյալ պարզ, սակայն միանգամայն խորունգ պատկեր ու վերցներով։